Թուրքիան Սիրիայում պատասխան հարվածներ է հասցրել Իդլիբում թուրք զինվորականների դիրքերի գնդակոծումից հետո։ Այդ մասին հայտնել է Bloomberg գործակալությունը, վկայակոչելով երկրի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանին, տեղեկացնում է Armenpress-ը։ Էրդողանի խոսքով F-16 ինքնաթիռները Սիրիայում հարվածներ են հասցրել 46 թիրախի։ Թուրքիան հզոր հարվածով է պատասխանել Իդլիբում տեղի ունեցած գնդակոծությանը և այսուհետև այդպես է վարվելու, հայտարարել է Թուրքիայի նախագահը։ Անկարայի գնահատմամբ գրոհի հետևանքով զոհվել են 30-ից 35 սիրիացի զինծառայողներ։ Բացի այդ, ինչպես նշում է Bloomberg-ը, Էրդողանը հայտարարել է, որ Իդլիբի իրադրության կապակցությամբ կարող է խոսել Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի հետ։ Գործակալության տվյալներով Էրդողանը նաև կոչ է արել ռուսական կողմին չփորձել կանգնեցնել Թուրքիայի գործողությունը, որն ուղղված է միայն սիրիական ռեժիմի դիրքերի դեմ։ Ավելի վաղ Թուրքիայի ազգային պաշտպանության նախարարությունը հայտնել է, որ առնվազն 4 թուրք զինծառայող է զոհվել եւս 9 վերքեր ստացել Սիրիայի Իդլիբի նահանգում նրանց դիրքերի գնդակոծման հետևանքով։ Ինչպես պնդում է Անկարան, թուրք զինվորականները գնդակոծվել են սիրիական բանակի կողմից Սերակիբ բնակավայրի շրջանում։ Ռազմական կերատեսչությունում ճշտել են, որ զինվորներից մեկի վիճակն օրհասական է։ Դամասկոսն առայժմ պաշտոնապես չի մեկնաբանել տեղի ունեցածը, հաղորդել է TASS-ը։ Թուրքիայի նախագահ Էրդողանը վերստին հայտարարել է, որ Անկարան չի ճանաչում Ռուսաստանի հետ Ղրիմի վերամիավորումը և կշարունակի հետևել Ղրիմի թաթարների վիճակին, տեղեկացնում է ՌԻԱ Նովոստին։ Մենք կշարունակենք պաշտպանել Ուկրաինայի տարածքային ամբողջականությունը, անօրինական ենք համարում Ղրիմի բռնակցումը։ Ուկրաինայի հետ հարաբերությունների կարևոր ասպեկտը նաև Ղրիմի թաթարներն են, շարունակում ենք հետևել նրանց վիճակին, լրագրողներին ասել է Էրդողանը այցով Ուկրաինա մեկնելուց առաջ։